շատ հաճախ ձեռքս բռնում ակս բացում, ձվաչկերը մարդ կգոցում էր, լայն բացում էր, ակում է, ու սկսում է գշում, ապու, ապու, ադու, ադու, եկ մի տեսնենք ինչ կա ապում, ապու, ապու, հեղ, դու, ադու, տեսնենք տղան ինչ է սիրում, անամ պերում, չէ անամ պերում, եվ մի օրը չում ամպերում, գիտեմ, գիտեմ, կախարդերս, գուշակերս, չէ որ դու ինձ ոտով, գրխով, կախարդերս, բայց հիմա դու ինչ է տալիս ինքն էլ, գիտես, որ մի ապանքը, ծապ, չի տալիս, ինչ ես ուզում, կուզես տարդան, մալ